Ավետարան ըստ Հովհաննէսի, գլուխ 8։ Յիսուսն է աշխարհի լոյսը։ Ապա Յիսուսը դարձեալ խօսեց նրանց հետ ըսելով. «Ես եմ աշխարհի լոյսը, նա ով որ ինձ կը հետեւի, խաւարի մէջ չպիտի քայլի, այլ կեանքի լոյսը պէտք է ունենայ»։ Փարիսեցիներն էլ ասացին նրան. «Քո մասին դու ինքդ ես վկայում, քո վկայութիւնը ճշմարիտ չէ»։ Յիսուսը պատասխանեց եւ ասաց. «Թէեւ ես իմ մասին վկայում եմ, սակայն իմ վկայութիւնը ճշմարիտ է, քանի որ ես գիտեմ որտեղից եկայ եւ ուր եմ գնում, բայց դուք չէք կարող ասել, թէ ես որտեղից եմ գալիս եւ ուր եմ գնում։ Դուք ըստ մարմնականի էք դատում, ես ոչ ոքի չեմ դատում։ Թէեւ եթէ ես դատեմ, իմ դատաստանը ճշմարիտ է, քանի որ ես մենակ չեմ, այլ ես եւ Հայրը, որ ինձ ուղարկեց։ Ձեր օրէնքում նոյնպէս գրուած է, որ երկու մարդու վկայութիւնը ճշմարիտ է։ Ես եմ, որ իմ մասին վկայում եմ, եւ Հայրը, որ ինձ ուղարկեց, վկայում է իմ մասին»։ Այն ժամանակ նրան ասացին. «Ո՞ւր է քո Հայրը»։ Յիսուսը պատասխանեց. «Դուք ոչ ինձ գիտէք, ոչ էլ իմ Հօրը, եթէ ինձ գիտենայիք, իմ Հօրն էլ կը գիտենայիք»։ Յիսուսն այս խօսքերը գանձատանը թողեց տաճարի մէջ սովորեցնելիս, եւ ոչ ոք ձեռք չտուեց նրան, որովհետեւ նրա ժամը դեռ չէր հասել։ Ապա Յիսուսը նորից ասաց նրանց. «Ես գնում եմ, եւ դուք պիտի փնտռէք ինձ, եւ ձեր մեղքերի մէջ պիտի մեռնէք։ Ուր ես գնում եմ, դուք չէք կարող գալ»։ Հրեաներն էլ ասում էին. «Արդեօք ինքն իրեն պէտք է սպանի, որ ասում է, թէ ուր ես գնում, դուք չէք կարող գալ։